Մենք օգտագործում ենք այսօրվա շուկայում առկա ամենալավագույն մոնոպերկ բջիջները, որոնք տալիս են ամենաբարձր կոեֆիցիենտը արևային էներգիայի փոխակերպման դեպի էլեկտրական էներգիան։ Տարեկան 90 մեգավատ հզորությամբ արտադրանք ապահովող ընկերությունը գործում է 2019-ից։ Ներդրողն ամերիկահայ, ով դրսում աշխատած կապիտալը որոշեց ներդնել նաև Հայաստանում եւ արևային վահանակների արտադրություն հիմնել։ Ուղենիշը մրցակցել միջազգային առաջատար ընկերությունների հետ, այստեղ էլ հիմնականում ներմուծվող տեսականու փոխարեն առաջարկել արդեն տեղականը, որակյալը 𝗦𝗢 𝗟𝗍։ Միայն այս պրոյեկտի համար ծախսվել է 5 միլիոն ԱՄՆ $։ Մեր ընկերությունը ոչ միայն խոշորագույն արտադրողն է Հայաստանում, այլ նաև համապատասխանում է որակային առումով եվրոպական եւ ամերիկյան բոլոր պահանջներին, որի հավաստագրումն է մեր UL եւ ISE սերտիֆիկատները, որոնք մեզ թույլ են տալիս արտահանում կատարել։ 2 տարում երկնային ջերմատույց կլանած էներգիան էլեկտրաէներգիայի փոխակերպող արևային այս մոդուլները Made in Armenia պիտակով արդեն կարողացել են մեծ պահանջարկ ձևավորել Ռուսաստանում եւ Միացյալ Նահանգներում։ Սա այն դեպքում, որ ԱՄՆ-ն ամենաբարձր շուկաներից է խստապահանջության առումով արևային վահանակների արտադրության ոլորտում էլ դոմինանտ դիրքում։ Ներկայիս դրությամբ մեր ներուժն է 90 մեգավատ, որի 70%-ը մենք արտահանում ենք արտերկիր եւ 30%-ը սպառում ենք Հայաստանի շուկայում։ Ընկերությանը կառավարությունն արտոնել է գործունեություն ծավալել ազատ տնտեսական գոտում, բարձրորակ որ ներկրում են երրորդ երկրներից ազատված է մաքսատուրքից։ Արտահանման գործընթացն էլ պարզեցված է։ Ընթացիկ փուլում ընկերության իրաջակցությունն է առաջարկել նաև Enterprise Armenian հետ ներդրումային սպասարկման ծրագրի շրջանակում։ SOLARA օտարերկրյա կապիտալով այն ընկերություններից է, որն արդեն հստակ հայտնում է մոտ ապագայում հզորությունների մեծացման հեռանկարի մասին։ 2022 թվականին մեր երկրորդ փուլն է ներդրումային սկսելու, որի ընթացքում մենք եւս մեկ հոսքագիծ ենք գնելու եւ մեր արտադրական հզորությունը հասցնենք 200 մեգավատի։ Սա մեզ թույլ կտա դառնալ ամենախոշորը տարածաշրջանում։ Արևային վահանակների արտադրությունն ընդլայնելուց բացի ներդրումային նոր նախաձեռնություն էլ ունեն։ Solar Group-ը մտադիր է Տավուշի մարզի Հովք գյուղի ավտոճանապարհին կառուցել էլեկտրական մեքենաների լիցքավորման կայան, նաև ժամանակակից համալիր։ ԱՄՆ-ում 10 տարուց ավելի գործող Solar Group ընկերության պաշտոնական ներկայացուցիչությունը Հայաստանում ներդրումային այլ պրոյեկտներ ունի։ Այստեղ ներդրումների ընդհանուր հանրագումարային բյուջեն մտադիր են հասցնել մինչև 15 միլիոն $։